Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Խնդրեմ ներկայացրեք, ինչ հարցով եք պետք լինել։ Մենք հետ դատակազորություն ներկայացրել եք, բայց հիմա նախ ներկայացեք դուք ով եք, մասնագիտությունը ձեր եւ հետո արդեն ինչ ձեզ ասում։ Անուն Սմբատ եմ, Մարտիրոսյան, մասնագիտությամբ ռեժիսոր եմ, բայց ներկայումս չեմ աշխատում։ 1999 թվականին ուրեմն ես Երևանում բնակարան գնեցի, Նոր Նորքի զանգվածը։ Ինձ այդ բնակարանի տերերը ներկայացրեցին փաստաթղթեր, որ այդ բնակարանը սեփականաշնորված է։ Ես վստահ լինելով, որ տեղեկանալու համար, որ իրոք փաստ դա իրոք այդպես է, գնացել եմ թաղապետարան, ստուգել եմ այդ համապատասխան բաժնում, ինձ հավաստրեցին, որ այո, ճիշտ է, այդ փաստաթղթերը, որ իրա ձեռքում է, այդ օրինական է։ Եվ հորդորեցին, ահա, ես հարցեցի, կարող եմ գումարը տալ, որ վերջնական, մինչև վերջնական ձևակերպումը։ Հավաստրեցին, ասին, այո, նույնիսկ կարող ես նոտարից էլ մի բան վերցնել, նոտարից հավաստագիր, որ դու կարող ես նույնիսկ տնօրինել այդ բնակարանի մնացած հարցերով, ինչ որ պետք է բան։ Մի խոսքով ես գումարը տվեցի, կես գումարով տվեցի։ Անցա մի քանի ամիս, հետո տեսա, որ չեն ձևակերպում, հետաքրքրվեցի, պարզվեց, որ դա ամենևին այդպես չի։ Այդ թաղապետարանի աշխատակիցները, քարտուղարը թաղապետի, տվել են այդ կեղծ փաստաթղթերը, այդ մարդն էլ խարդախություն անելով, այդ գումարին տիրացավ։ Անցավ մի որոշ ժամանակ, ես ստիպած էի դիմել դատարան, և դատարանը վճիռ կայացեցի օգուտ ինձ, այդ օրից անցել է 21 տարի, ուրեմն բոլոր իրավապահ աճաններով, քննչական, դատախազական, մինչև, չգիտեմ, նախագահի աշխատակազմ, դիմել եմ և բոլորն էլ, նույնիսկ աշխատակազմից Ռոբերտ Քոչարյանն էր ժամանակ, ասեց, կարող է մակ դիմես։ Հիմա 21 տարի անցել, 18 թվականին ես նորից նոր իշխանության հորդորներով որոշեցի իմանալ, թե ինչ արդյունքը որն է։ 2 տարի անցել է, նորից պատասխանում եմ, որ այդ մարդիկ, որոնք այս ժամանակ ճանաչվել են, այդ տանտերերը, որ իրենց ճանաչել են որպես մահացած, հիմա նորից վերակենդանացել են, ստորագրություն են վերցել, որ երկրի չբարձակային, նորից փախած են, այսինքն առ ոչինչ է լինելու այս ամեն ինչը։ 1991 թվականից ես հիմա բնակվում եմ Արարատի շրջանի գյուղ Լանջանիստում, այդ գյուղը հորս հետ վերականգնել ենք, լքված գյուղեր, այդտեղ ես այգի եմ տնգել, այդ այգի ու վրա հիմա գրանցված են ուրիշ մարդիկ, բնակվում եմ մի կառույցում, որտեղ որ մենք գնացինք 91 թվականին, անտարի անտարապահաների այդ տնօրեն գրասենյակներ, գրասենյակը ուրեմն լքված էր, աղբանոց էր վերածված, մենք վերակառուցեցինք, վերականգնեցինք, այդտեղ էլ բնակվում ենք երկրորդ հարկում, հետո առաջի հարկում տեղ տվեցինք նոր ընտիր գյուղապետին մի սենյակով։ Ուրեմն նոր գյուղապետի մասին հետևյալը ասեմ, ինչ որ բոլոր այս մեր իրականությունում կա գյուղապետների մասին, չարաշահումներ, կոռուպցիա, այդ ամենը կա մեր գյուղում, բայց չգիտես ինչու իր բանա, մեր բողոքները ոչ ոք չլսեց, որ նույնիսկ մարզպետարան մի քանի անգամ դիմել ենք, ես դիմեցի անցած տարի ազգային ժողով, Լուսինե Բադալյանի մոտ եմ եղել, ասեց, դու ինչ պետք է ապրես այդ տանը, որ այդ գյուղում էլ բնակում են 8 հոգի մշտական բնակիչներ են, 133 հոգի գրանցված են, որոնք ճնշող մեծամասնություն անգամ իրենց տարածքների տեղը չգիտի։ Ասեց, թող գնա այստեղից,
Ուրեմն այս 30 տարիների ընթացքում ոչ մի բան չի փոխվել։ Համենդ դեպս ինձ համար։ Մի քանի ամիս առաջ ո՞ւմ էի դիմել մի քանի ամիս առաջ։ Մի քանի ամիս առաջ ես ծառ էի տնգել հուշարձանի մոտ։ Այդ գյուղապետը, որ այսօր ոչ թե գյուղապետն այլ լազոր ներկայացուցիչը, ասեց ինչ ես տնգել։ Հանի ցանգապատել է, որ անասունը չէ տբանչանի եւ այդ ծառերն էլ չորացան, ոստիկանությամբ ինքը դիմեց, ոստիկանները եկան, ասեցին պետք է քանդես։ Ինձ տված է 3 մի ամիս ժամանակ, որպեսզի ազատեմ այդ տարածքը, ես տեղ չունեմ, ուրիշ ոչ մի տեղ ես բնակվելու, ոչ սեփականություն ոչ բնակվելու տեղ ունեմ։ Այդ ընթացքում ընտանիքս գայակայվեց, ամուսնալուծվեցի։ Եվ այսպես շարունակ, ինձ դուրն են ցույց տալիս, երկրից թող գնա։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, ո՞ւմ է Նիկոլ Փաշինյանին, եթե իր դուխը հերիքում էր այդքան անել, մի անգամ էլ թող իր դուխով գա մեր գյուղ։ Մեկ անգամ ես հիշեցրեք, որ դու մասին է խոսքը։ Արարատի շորջան գյուղ Լանջանից։ Լանջանից։ Այո։ Ուրեմն ես դիմել եմ նախկին մարզպետներին, դիմել եմ տարածքային նախարարություն, նախկին նախարարին էլ և ներկայիս նախարարից ուրեմն մի աշխատակցու էր եկել։ Նորից այդ խնդիրները ես ներկայացել եմ, ոչ մի տարբերություն ոչինչ չի եղել։ Հիմա նորից դիմում եք վարչապետին։ Վարչապետին, որովհետև դե գիտեք ինչ, նախ ես այդ դուխով բառը չգիտեմ ինչ բանա, հա, ես հայ եմ, կարծում եմ ոգին, ոգին ազգին է պատկանում, ոգեղեն ազգայինն է։ Եթե ազգի չափերով ենք մենք չափը, եթե ազգի չափերով ենք մենք չափում, դա ուրիշ բան է։ Իսկ այս կենցաղային հարցերը դարձնում չգիտեմ ես ինձ, այդ ինձ համար անհասկանալի անըմբռնել է։ Շնորհակալություն։